Ժամանակ այգից արվեստի թանգարանը տոնում է իր 40-ամյակը։ Այսպիսի թանգարան ստեղծելու գաղափարը Հենրիկ Իգիթյանին էր, ով իր արվեստագետ ընկերների աշխատանքները սկզբում տանն էր ցուցադրում։ Ժամանակ այգից արվեստ ցուցադրելը, սակայն, խորհրդային տարիներին բավական դժվար էր։ Ցանկալի չէր նույնիսկ մոդեռն բառն արտասանելը։ Շատերը անգամ թանգարանի բացման արարողությունն էին փորձում խափանել։ Այն 1972-ին հիմնվեց Մոմի լույսերի ներքո, հետագայում արդեն լուսավորելով իր ներկայացրած արվեստով։ Այսօր էլ թանգարանում ցուցադրվում են ժամանակակից հեղինակների լավագույն աշխատանքները։ Նախորդ տարի այստեղ տեղի է ունեցել 13 ցուցադրություն, իսկ բացման 40-ամյակին նվիրված ցուցադրությունն այս տարի արդեն 9-րդն է։ Ցուցասրահներում վերջին ցերենդի ներկայացուցիչների աշխատանքներն են, իսկ առանձին հատվածում ներկայացվում են նաև թանգարանի պատմությանը վերաբերող նյութեր։ Այն ժամանակ ոչ մեկ չէր հավատում, որ դա կբացվի, հետո չէին հավատում, որ կգոյատևի, բայց գոյատևել է, բացվել է և մինչև հիմա շատ լավ ընդհանում է իր ամբողջ գործունեությամբ։ Թանգարանը միշտ ունեցել է լավագույններին և մենք փորձում ենք Հենրիկ Իգիթյանից հետո պահել իր գիծը, իր ուղղությունը, իր տեսակետը։ Ժամանակակից արվեստը հոյակապ ներկայացվում է, որովհետև ինքը արդեն այնպիսի ռելսերի վրա է դրել, որ արդեն իներցիայով էլ կարող է գնալ, բայց շատ ավելի լավ է, երբ որ մենք կարողանում ենք վերհանել, գտնել նոր արվեստագետների և իրենց հնարավորություն տալ այստեղ ցուցադրվել։